Հարգելի պատվիրակներ, հյուրեր, տիկնակ և պարոնայք, ողջունում եմ ձեզ, ես շնորհակալություն եմ հայտնում Արցախի արդարության հերթական համագումարի մասնակցելու համար։ Կուսակցության ընտրված 120 պատվիրակներից 105-ը ներկայացել են համագումարի աշխատանքների մասնակցելու համար, համագումարը իրավասու է սկսելի աշխատանքները։ Նախքան համագումարի աշխատանքները սկսելը, խնդրում եմ 1 րոպե լռությամբ արգենք հայրենիքի համար զոհված նահատակների հիշատակ։ Հարգելի ներկաներ, Արցախի Հանրապետության կուսակցությունների մասին օրենքի պահանջների համաձայն, ինչպես նաև ստեղծված իրավիճակի վերլուծության, քննարկման և կուսակցության հետագա անելիքների մասին աշխատանքները նախանշելու համար հրավիրել ենք մեր 3-րդ հերթական համագումարը և համագումարի աշխատանքները կանոնակարգված և կազմակերպված անցկացնելու համար հաստատենք համագումարի օրակարգը և աշխատակարգը։ Հարգելի պատվիրակներ, դուք ստացել եք գրանցման ընթացքում, այս թղթապանակում կա օրակարգը նշված է, այնտեղ կան նաև ֆինանսական հաշվետվության մասին աուդիտական եզրակացությունը տպագրված թերթում, կարակ ծանոթանակ, ես ինձ հնչեցնեմ օրակարգի հարցերը։ Օրակարգի առաջի հարցով հաշվետու ժամանակաշրջանում իրականացված աշխատանքների մասին զեկուցումը կուսակցության համանախագահ Հակոբ Հակոբյան, վերահսկի ճանաչողի հաշվետվությունը ֆինանսական գործնեության վերաբերյալ, կուսակցության ծրագրում փոփոխություններ կատարելու մասին զեկուցող Կարեն Հովանեսյան, ստեղծված իրավիճակի վերլուծություն և կուսակցության հետագա քայլերի մասին Դավիթ Գալստյան, 5-րդ հարցը կազմակերպչական հարց է կուսակցության ղեկավար մարմինների վերահսկի ճանաչողի ընտրությունների մասին։ Ինչպիսի առաջարկություններ, առաջարկություններ կան։ Չկան, հաստատել համար միջև 15 րոպե, ելույթների համար միջև 7 րոպե, հայտարարությունների համար միջև 3 րոպե, աշխատանքը սկսել այսօր և ավարտել, լույս պրես տեղեկատվական վերլուծական կենտրոն հայսարգական կազմակերպության նախագահ Սոֆիա Իվանիդիսը, այսօր մեր համագումարին ներկայացել են ինտելեկտուալ Հայաստան կուսակցության պատվիրակությունը, կուսակցության նախագահ Մանուկ Սուրքյասյանի գլխավորությամբ, ներկայ են հայաստանյան և արցախյան լրատվական միջոցների ներկայացուցիչներ։ Եթե մեր հրավիրվածների ցանկություն կա ողջունի խոսքով հանդես գալու համագումարին, ապա խնդրեմ։ Ողջունի խոսքով ինտելեկտուալ Հայաստան կուսակցության նախագահ Մանուկ Սուրքյասյանին։
Արցախի արտարուսում քսակցության համագումարի արգելի պատվիրակներ, արգելուզան դյուրեր, իկնագի ուպարնայք, լորաստեղ ինտելեկտուալ Հայաստան քսակցության հիմնադիրների և քաղաքական խորհրդի անգից ցույց տվեք Արցախի արտարուսում քսակցության պատվիրակներին ասել ողջույն, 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 մեկ ողջույնը քիչ է. Շատ ուրախ ենք, որ այդ նշանակալից օրը այսօր մենք այստեղ ենք, ճիշտ ասած միշտ հարմարավետ ենք փնտրում հաճախ լինելու համար Արցախում, և առաջինը մեզ շատ են հարցնում այդ ուսակցությունները, որ այստեղ սպասում են, ինչու՞մ է ձեր առանձնահատկությունը, ինչպես այն խորհրդային պարտաբանումների, և միշտ շեշտել եմ, և տեսել, որ առանց պայմանավորվելու այս պահին Արցախում մենք ունենք նաև համախոհներ, որ Արցախի դրոշ նաև Հայաստանի Հանրապետության դրոշն է այստեղ կանգնեցված։ Մեր համագումարի տարբերություն Հայաստանյան հատկապես նորաստեղծ քաղաքական ուժերի, մենք նաև Արցախի դրոշն ենք մեր կուսակցության և Հայաստանի Հանրապետության պետական դրոշի հետ մեկտեղ պարզել մեր համագումարի ժամանակ, և մեր համագումարից, ձեր համագումարի սկզբունքով մի փոքր հուշանվեր ունենք, պարոն Քոչարյան, խնդրեմ բերեք մեր դրոշները, ողջունեք մեր երկու կուսակցությունների դրոշներին, դրոշների իրականում շատ լուրջ սիմվոլիկային պարունակում, հատկապես այն առումով, որ ունենք Հայաստանում ղեկավար, որ նոյեմբերի 9-ից հետո մինչ օրս չի եղել Արցախում։ Անդրադառնալով Արցախի արտարուսում քսակցության մեր գործընկերների համագումարին, մենք որպես նորաստեղծ քաղաքական ուժ անկեղծորեն ասեմ, եկել ենք դրանից շատ բան սովորել վերցնելու, քաշ գիտակցելով, որ դուք լինելով նորաստեղծ քաղաքական ուժ միանգամից կարողացել եք մուտք գործել Արցախի օրենսդիր մարմին, մենք պետք է խնդրենք ձեզ կիսվել մեզ հետ ձեր հաջողության բանաձևով, թե այդ ինչ շարժի գաղափար և ուժ օգնեց, որ դուք լինեք այսօր Արցախի ծանրակշիռ քաղաքական ուժերից և իմ խորին համոզմամբ Արցախի ապագա իշխանությունը։ Մենք ձեզ տեսնում ենք որպես Արցախի ապագա իշխանություն, թե անհատապես, թե քաղաքական առումով, և օգտվելով ձեռված հնարավորությունից մի շատ հակիրճ ժամանակ մեր արտաքին աշխարհի ազգակների վերաբերյալ, և ԱՄՆ նախագահի Բայդենի կողմից վերջապես արտասանվեց ցեղասպանություն բառը, ինչն անշուշտ ողջունելի էր, որոշակի այսպես լայն հանրային էֆորիայի հայտեկավ, սակայն ողջունելով հանդերձ նրա կողմից այդ տերմինի գործածումը, ես արդ ունեցել եմ բարձրաձայնելու ներկայումս էր Ստեփանակերտից ուզում դիմել Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայիս վարչակազմին, Միացյալ Նահանգները համարվում է ամբողջ աշխարհում ժողովրդավարության և մարդու իրավունքների ջահակի պետություն, դա հետևի է, սակայն պատմական արդարությունը ճիշտ գնահատելու զատ, հարկ է, որ Միացյալ Նահանգների նոր վարչակազմը ճիշտ և հստակ բնորոշում տար, օրինակ Արցախյան ուրեցի պատերազմի ժամանակ ոսկորային զենքի կիրառմանը, դա ոչ պակաս ակտուալ և կարևոր մակահրավեր է Միացյալ Նահանգների համար։ Այստեղ ինձ արձագանքեցի, որ այն գիտեք պատերազմի ժամանակ Տրամփի վարչակազմ էր, հիմա Բայդենը նոր վարչակազմ է ձևավորել, նա հիմա ոչինչ չի խանգարում Վերստին անդրադառնալ ֆոսֆորային զենքի կիրառմանը, գենիների, տանկների, հա, և այլ և այլ պատերազմական հանցագործությունների, ու որպես նաև Տրամփի վարչակազմի սահմանազատման քայլ, Բայդենի վարչակազմ, օրինակ, կարող էր հանգիստ չերկարաձգել 907-րդ ուղղման այդ կասեցումը, 907-րդ ուղղումը արգելում էր Միացյալ Նահանգների կառավարության ուղիղ աջակցություն ցուցաբերել Ադրբեջանին 2002 թվականից ի վեր կասեցված է այդ ուղումը, Բայդենի վարչակազմը շատ հանգիստ կարող է դառնալ, որը ցավոք չի արել։ Սա այսպես միջայլոց իմ ասածի նպատակը հետևյալն էր, միտքը այն էր, որ
Միևնույնն է, Ատաքին աշխարհում որքան էլ որ աշխարհակահաղաղական վայրերումներ եւ կոնյունկտուրային նկատառումներ լինեն, Արցախի Հայաստանի անվտանգության մարտահրավերներ առաջի հերթին մեր խնդիրներն են, մեր ուզելու խնդիրներն են, մենք պետք է մեր անձը եւ մեր կյանքը պատրաստ դնելու անուն հայրենիքին բախող պայքարի զորասեղանին։ Անդրադառնալով ճանապարհին գալուց անցնելով Շուշի հետ սկիչ անցել էին կետերը, որ կար վերստին պահաճության, այսպես կոկորս սեղմող վիրավորանքի համոթի զարսողություն ունեցանք տեսնելով Շուշի տանող ճանապարհին ադրբեջանցի զինվորներին, ու ես ուզում եմ այդ առումով ամենապատասխանատվությամբ հայտարարել, քանի որ մոտենում են մայիսյան եղատոնի այդ օրերը, շարունակեք դա համարել տոն, այդ Շուշին ազատագրելու տեսիլքը պետք է վառ մնա, պետք է մենք ևս մեկ անգամ Շուշին ազատագրենք, Ադրուտ ազատագրենք, եւ քանի դեռ մենք չունենք նոր հաղթանակներ, ես համոզված եմ, որ նոյեմբերի 9-ը համարվելու է մեր ամոթի օրը, եւ քանի դեռ մենք չենք ազատագրել Շուշին, կա վտանգ, որ նոյեմբերի 9-ին, որևիցե նոյեմբերի 9-ի Նիկոլ Փաշինյանը եւ նրա Արցախյան սատելիտները կարող են Իլհամ Ալիևի կողմից արժանանալ Անախամի հուշամեդալի։ Շուշին մեր համար շատ ծրագրի թեմա է, բայց այստեղ միայն Շուշի հարց չի։ Ամբողջ աշխարհը տեսավ, որ այստեղ չկա խոսք Արցախյան հարց, կա Հարավային Կովկասում հայկական էթնոսի գոյության հարց, ու մենք դիմակայելու ենք այդ խնդիրներին։ Ամփոփելով խոսքս եւ եսպիսի կարևոր դրվագ, Արցախի Հանրապետության Կուսակցության պարլամենտական ամենավառ գործչին Պետաքսի Հակոբյանն է ուզում անդրադառնալ, ես գիտեմ, որ Ստեփան Ակերտուն թևածում է խոսքը, որ Պետաքսին շատ այդպես ուժեղ հարց լուծող դեմք է։ Պետաքսի ջան, ես պետք է քեզ ասեմ, որ նաև իրոր մեր Ստեփան Ակերտի եւ Արցախի քոլերի եւ ղպայլների, որ Պետաքսին ոչ միայն Արցախում, այլ նաև Երևանում էլ աշխատ չափսեցում, ու դուք միշտ ընդդեմության հարավակի արտակի ելույթների մեջ միջամտում Պետաքսին, Պետաքսի պես ուժեղ անհատականություններով, հատկապես կին եւ մայր տեսակով մենք կենսունակ ենք եւ հզոր։ Հարգելի տիկնակ եւ պարոնակ, ամփոփելով խոսքս, ևս մեկ անգամ ողջունում եմ ձեզ, Ինտելեկտուալ Հայաստանը համալեք Արցախի Արտադրություն Կուսակցության թիմ մեկ գործընկերը Երևանում, մենք ձեզ համարում ենք մեր գաղափարակից հավաք գործընկերները, մեր ժերմագույն ողջունքները համագումարին բարին թարց և հաղթանակներ Հայաստան և Արցախ աշխարհներին։ Շնորհակալություն։ Հարգելի ներկաներ, Սահմանադրական իրավունք միություն կուսակցությունը ուղերձ է հղել մեր համագումարին, արդարություն կուսակցության համագումարի կապակցությամբ, իրենց ներկայացուցիչը չկա և ես ներկայացնեմ։ Սիմ կուսակցությունը ողջունում է Արցախի արդարություն կուսակցության համագումարի կապակցությամբ մաղթելով համագումարին հաջող ընթացք, ողջունում ենք արդարություն կուսակցության գաղափարական դրույթները, մաղթում ենք, որպեսզի կուսակցությունը կարողանա գործում մասնակցություն ունենալ Արցախի վերականգնման, օկուպացված տարածքների ազատագրման, Արցախի ժողովրդի կյանքի բարելավման և բարության մեջ, մաղթում ենք հաջողություն և հաղթանակ արդարություն կուսակցության գաղափարներին։ Սիմ կուսակցության նախագահ Բաբուկյան։ Եթե այլ խոսք ասող չկա ողջունի մեր հրավիրվածներից, առաջի օրակարգի առաջի հարցի վերաբերյալ զեկուցման համար խոսքը տանք համանախագահ Հակոբ Հակոբյան։ Հարգելի պատվիրակներ և հյուրեր, աշխատու ժամանակահատվածում Արցախի արդարություն կուսակցությունը մասնակցել է 2020 թվականի համապետական ընտրություններին և իրեն վստահված քվեների չափով դարձել երկրի երրորդ քաղաքական խորհրդարանական ուժը։ Այդ ընթացքում մեր խմբակցությունը հանդես է եկել օրենսդրական մի շարք նախաձեռնություններով, իր մասնակցությունն է բերել օրենքների մշակմանը երկրում օրենսդրական դաշտի ձևավորման գործընթացին։ Այսօր ազգային ժողովում մեր կուսակցությունը ներկայացված է 3 պատգամավորով։ Ընտրություններից հետո ձևավորված ազգային ժողովի
ղեկավար մարմիններում եւ կառավարությունում հուսարձությունը բացարձականապես ներկայացված չէ։ Ընտրություններից հետո հուսարձությունը բազմիցս անդրադարձել է Արցախի անվտանգության հարցերին, տարվող բանակցությունների եւ նշել, որ Նիկոլ Փաշինյանի վարչախումբը, հովանավորելով Արայի Փարությունին, շարունակում է իրագործել Արցախյան ծրագիր, ազգակործան ծրագիր, որի ականատեսը եղան Եվ երբ այդ մասին հայտարարում ենք եւ ահազանգում պատկան մարմիններին, մեր կուսակցության մի շարք անդամների նկատմամբ քրեական գործեր էին արվում։ Կուսակցության ողջ գործունեությունը հարսված է եղել իր ծրագրի վրա, որի նոր խմբագրման տեքստը այսօր ներկայացնելու ենք համագումարի հաստատման։ Այս փաստաթուղթը երկարատև ու լուրջ աշխատանքի արդյունք է։ Այստեղ ներկայացված են մեր մոտեցումները պետական համակարգի տեսաբարման, մշակույթի, կրթության վերաբերյալ։ Խորը ուսումնասիրության է ենթարկել կուսակցության ծրագրային հրամայականների մեջ պայմանավորված Արցախի Հանրապետության դեմ Ադրբեջանի 44-օրյա ագրեսիայի արդյունքում տարածաշրջանում իրավիճակի եւ ուժերի դասավորության փոփոխությանը։ Այս կուսակցության բազմաթիվ անդամներ իրենց անուրանալի դերակատարություններ ունեցել 2020 թվականի 44-օրյա պատերազմի ընթացքում, 44 օրերի ընթացքում ազգային շահը վեր դասելով ամեն ինչից, մենք մեր ողջ ներուժը ծառայել ենք պետական մարմինների հետ համագործակցելու օգնելու։ Հանդես ենք եկել տարաբնույթ քաղաքական հայտարարություններով, փորձելով միջազգային հանրության հայացքը վերելու տիրող հոգեկական երևույթների վրա։ Սեպտեմբերի 27-ին միջազգային ահաբեկիչներին ներգրավմամբ և Թուրքիայի բացահայտ մասնակցությամբ Ադրբեջանի կողմից հանդարձված պատերազմի արդյունքում Արցախը կանգնեց քաղաքական, ռազմական, տնտեսական, սոցիալական ու ժողովրդագրական մարտահրավերների առջև, որի ողջ պատասխանատվությունը կրում են Արցախի և Հայաստանի քաղաքական իշխանությունները, որոնք այդպես էլ ձերբազատվեցին անսխալականության իրենց արձակորդության բարդությունից, հայկական երկու պետությունների պատճառելով մարդկային և տարածքային լրջագույն փորձություններ։ Պատերազմի 44 օրերի ընթացքում ստահոտ հաղթական լուրերով խաբելով ու բոլորեցնելով ժողովրդին, նրա թիկունքում գաղտնի ստորագրվեց կապիտուլյացիայի հայտարար մի փաստաթուղթ։ Պատերազմի ժամանակ ներքաղաքական պայքարը խելահեղություն է, որը ոչ մի արդարացում չունի։ Հատկապես այս պարզագույն դասակարգային սկզբունքը դարձավ այն ուղենիշը, որին անշեղորեն հետևեց մեր քաղաքական ուժը։ Սակայն ոչ խնդիրն այն է, որ Արցախում չգործեց մեկ այլ պարզագույն դասակարգային կանոն։ Պարտված իշխանությունները հեռանում են և Արցախում դա չիրականացրեց Արայի Փարությունյանը իր իշխանությամբ։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարար հայտարարությունից հետո մենք առաջիններից էինք, որ այս ողբերգույթ տան միակ և հիմնական մեղավորներին, Արայի Փարությունյանին և Նիկոլ Փաշինյանին դատապարտեցինք իրենց հանցավոր առարկների համար և պահանջեցինք նրանց հրաժարականը։ Այսօր փոխվել են մարտահրավերները, սկզբունքները, աշխատանք է կատարվել դրանց արդիականացման, վերաիմաստավորման, ժամանակի ոգում համահունչ դարձնելու ուղղությամբ։ Գաղափարախոսական աշխատանքների ոլորտում հատուկ նշանակություն է տրվել կենդանի խոսքով հասարակության լայն զանգվածներին մեր գաղափարական հիմնադրույթներին ծանոթացնելու։ Կազմակերպվել են ռադիո և հեռուստաելույթներ, հարցազրույցներ։ Այս ընթացքում կուսակցության պատգամավորական խումբը բազմաթիվ հանդիպումներ են ունեցել հայաստանյան այն քաղաքական ուժերի հետ, որոնք նույնպես կարծում են, որ Նիկոլ Փաշինյանը մեր նորագույն պատմության մեջ դարձավ ամենաաղետալի ղեկավարը, իսկ Արայի Փարությունյանը Արցախը հասցրեց անդունդի եզրին։ Հանդիպումների ընթացքում մենք հստակ տվել ենք մեր դիրքորոշումը Արային, որ Հայաստանում պետք է իշխանություն գա այնպիսի քաղաքական ուժ, որը բազմիցս ապացուցել է իր ճգնաժամային կառավարիչ լինելու հանգամանքները,
ունի բանակցային բարձր ընդդություններ եւ կարող է հասնել մեր հայրենիքի երկարատև խաղաղությանը եւ զարգացմանը։ Աշխատու ժամանակահատվածում մեծ ուշադրություն է դարձվել կուսակցության կազմակերպական խնդիրներին։ Ցավոք եղել են մարդիկ, որոնք չկարողանալով հարմարվել քաղաքական պայքարի պահանջներին կամ անկարող լինելով ընկալել կուսակցության գաղափարախոսական ու քաղաքական դիմքորոշումները, լքել են կուսակցությունը։ Միաժամանակ խիստ ուրախալի է, որ սպառանում է մեր կուսակցության անդամների շարքը։ Հարկի առանձնահատուկ նշել, որ թեպետ մենք քաղաքական կազմակերպություն ենք, բայց երբ տանգ է սպառնում հայրենիքին, կարողանում ենք վերակազմակերպվել և ծառայել հանուն հայրենիքին։ Ցավոք պատերազմի ընթացքում զոհվածների և վիրավորների թվում քիչ չէին նաև մեր կուսակցական ընկերները։ Սիրելի կուսակիցներ, այսօր Արցախի արդարություն կուսակցությունը երկրի քաղաքական խճանկարում գրավում է իր ուրույն տեղը։ Նա դրան հասել է 3 տարիների տկնաճան, անձուրաց պայքարի ու մաքարոնի դերի գնով։ Մեր կուսակցությունը շարունակելու է աճել ու ամրանալ, ամրանալու է նաև կուսակցություն-հասարակություն կապը։ Ներկուսակցության ժողովրդավարության զարգացմանը պետք է նոր թափահորդենք, խթանենք կանանց և երիտասարդական կառույցների բովանդակային ներգրավման մեծացումը։ Ներքևից վերև տեղեկատվական հոսքերի անընդհատ ավելացման պայմաններում մեր մասնագիտական խմբերում պետք է հրզորանա վերլուծական բաղադրիչը։ Այս և բազմաթիվ այլ նպատակներ լինելու են մեր առաջկա աշխատանքի առաջնահերթությունները։ Ամփոփելով խոսքս, ոչ եմ անում ես բոլորիս տրամադրվել լուրջ և տևական աշխատանքի, այն գաղափարներն ու ծրագրերը, որոնք մենք պատրաստում ենք կյանքի կոչել, և այն քայլերը, որոնք մենք պատրաստվում ենք իրականացնել, կենսական նշանակություն ունեն մեր երկրի և մեր ժողովրդի համար։ Դրանից կապված է ոչ միայն մեր կուսակցության, այլև մեր ողջ երկրի հետագան։ Մեզանից յուրաքանչյուրի սրբազան պարտքը պետք է լինի ձեր բերածի բազմապատկումը, իբարս մեր ազգի ու հայրենիքի, իբարս Արցախի Հանրապետության։ Շնորհակալություն։ Հարգելի կուսակիցներ, համագումարի հրավիրյալներ, հիմք ընդունելով կուսակցությունների մասին Արցախի Հանրապետության օրենքի 26-րդ հոդվածի 3-րդ մասի պահաժներին, մենք պարտավոր էինք մինչև սույն թվականի մարտի 25-ը զանգվածային լրատվության հրապարակելու հաշվետու տարվա ընթացքում 2020 թվականի հունվարի 1-ից մինչև դեկտեմբերի 31-ը ներառյալ կուսակցության ֆինանսական միջոցների գոյացման աղբյուրների, ծախսերի, ինչպես նաև ուղիքի մասին հաշվետվությունը և վերոնշյալ օրենքի 27-րդ հոդվածով նախատեսված դեպքերում դրա վերաբերյալ ըստ հոդված 12 մաս 6 անկախ աուդիտի աուդիտորական եզրակացությունը։ Մեր կողմից կատարվելի համապատասխան պահանջները
և ըստ աուդիտի եզրակացության ֆինանսական միջոցներ մուտք արված և ծախսված դրամական միջոցներին տրվել է ճշմարիտ և իրական պատկեր։ Ֆինանսման կիրառմամբ և ազգային նկարագրի պահպանմամբ։ Կարևոր է, որ մատաղ սերունդը կրտվի համահայապահպանման գործում իր անգնահատելի ներդրումը ունենալու գիտակցմամբ և համակերպության բարոյական բարձր չափորոշիչներով, ինչը կբացառի մորտապաշտությունը, ակահությունը, ինչի դառը պտուղները ներկայումս վայելում ենք մենք։ Անդրադառնալով ներքաղաքական կյանքին պետք է արձանագրեմ, որ այս անորոշ շնկման ընթացքը և հասարակության պառակտումը կանգնեցնելու համար անհրաժեշտ է մեր բոլորի ջանքեր ուղղել, որպեսզի կարողանանք բացահայտել 20 թվականի սեպտեմբերյան պատերազմի պարտության հիմնական պատճառները մեղավորներին, և քան դեռ արտարադատությունը չի կրտվել իր գնահատականը, մեր նորօրյա պատմության այս ողբերգական էջին հասարակություն դեռ երկար ժամանակ է ասեկոսների մակարդակում մեղավորներ գտնելու, թիրախավորելու, ինչը չի նպաստում հետ պատերազմի այս շրջանում առկա վտանգներին դիմակայելու համար համախմբվելուն։ Եթե ներկա քաղաքական իշխանությունը ի վիճակի չի լուծելու այս խնդիրները, ապա մնացած ինչ սոցիալական խնդիրը, որ փորձի կարկատանների տեսքով լուծել, չի կարողանալու ձերբազատվել դավաճանի պիտակից, և օրերից մի օր ժողովուրդը պայթելու է արտարության վերակառուցման պահանջով, ինչի դատաստանով ստիպելով պատասխան տալ գործած հայրենիքի անմացած զավակների համար։ Դրա իրականացման համար այլ ճանապարհ հանրապետությունը չունի, քանի որ ներկայումս մենք գտնվում ենք եզրագծին և այլևս սխալվելու իրավունք չունենք։ Երկրի առաջընթաց զարգացումը ապահովելու համար նախևառաջ անհրաժեշտ է ձերբազատվել միստիկայից և բարեփոխում կոչվող հասարակականությանը առնչվող խոսելախտից, իսկ կենտրոնացումն այն անհատների կամ կարոցների շուրջ, ովքեր նախ ունեն պետականամերտ մտածողություն, ովքեր կարող են դառնալ մեր անվտանգության երաշխավորը։ Անշուշտ ես երկար եմ մտածել որևիցե կուսակցության շարքերը համալրելու մասին, սակայն տեսնելով մեր երկրի ներքաղաքական իրավիճակը, եկել եմ այն համոզմանը, որ պետք է համախմբվենք, պետք է միասնական ուժերով առաջ շարժվենք ունեցածը հետ վերելու միտումով։ Որ ես առաջիններից էի, ով որ վերադառնալով իր հայրենիք, լինելով հղի վիճակում և գտնելով ֆիզարձակուրդում, քանի որ ես համալրել եմ արդարության կուսակցության անդամների շարքերը, ես պետք է համոզված ասեմ, որ այս կուսակցության անդամները ուղորդվում են հենց կուսակցության անվանման ուղով, այսինքն նրանք փորձում են վերականգնել արդարությունը, և ես հիմա պատիվ ունեմ լինելու Տիկին Հակոբյանի օգնականը ազգային ժողովում, և հավաստիացնում եմ ձեզ, որ կուսակցությունը իր բոլոր անդամներով հանդերձ արել է ու անելու է ամեն ինչ, որպեսզի արդարությունը տիրի Արցախում, Արցախը բարգավաճի և որպեսզի Արցախը վերհանվի կրկին։ Շնորհակալ եմ։ Համագումարի հարգելի պատվիրակներ, հյուրեր, մեկ տարուց մի փոքր է անցել, երբ Արցախում սկսվեց նախընտրական քարոզարշավը, կարծես երեք էր, երբ մենք գիշերը ցերեկ դարձրած, մեր երկիրը ծայրից ծայր անցնելով, առանց ձևականությունների ու նախընտրական տեխնոլոգիաների կիրառման, մարդկանց բացատրում, ներկայացնում էինք իրականությունը, իսկ այդ իրականությունը այս օրն էր։ Մենք անկեղծ էինք ու շիտակ։ Ցավոք, արցախցին ականջալուր չեղավ, շատերը գայթակղվեցին, քանզի իրականությունը մեղմ ասած մռայլ էր, իսկ մյուսներինը խապկանք, որը փայլուն էր ու ականջահաճող։ Ներկայիս իշխանությունը ոչինչի առաջ կանգ չառնելով, որպես հիմնական զենք կիրառեց սուտը, կեղծիքը, փողը ու զավթեց իշխանությունը, ու ամեն բան լույսի արագությամբ սկսեց անկում ապրել։ Առաջին պարտությունը կրեց կրթության համակարգը, երբ իշխանությունը ողջունեց ազգակործան կրթական չափորոշիչները և հայտարարեց, որ պիտի համահունչ քաղաքականություն վարել Հայաստանի իշխանությունների հետ։ Արցախը ի շնորհիվ սեփական իսկ իշխանությունների դարձավ հայաստանյան, իշխանությունը զավթած ուժերի,
Թշնամի պետության մասնագետների հետ կրթական նոր, իսկ պատմության համար միասնական չափորոշիչներ մշակող ազգային գաղափարախոսությունը մեր ժողովրդի կամակատարը։ Արցախցիներից շատերը գիտակցեցին, որ վերջ պատերազմն անխուսափելի է։ Մեր կուսակցությունը, ազգային ժողովի մեր խմբակցության պատգամավորները, բազմիցս բարձացրել ենք անվտանգության վերաբերող հարցերը, սպասվելիք պատերազմի արդեն շատ մոտ լինելը։ Այդ նույն ժամանակ իշխանության կողմից տրվող պատասխաններից և գործողություններից ակնհայտ էր դառնում, որ իրենց և հետաքրքիր չեն, և հետաքրքիր չի այդ խնդիրը, և չեն հասկանում կամ չեն կատարում իրենց պարտականությունները։ Հանցավոր անգործության, կեղծիքով ու ստով կառավարման արդյունքը եղավ մեր հայրենիքի մեծ մասի կորուստը, հազարավոր քաջորդիների զոհվելը, հարյուրավոր գերեվարվածների ու անհետ կորածների Շուրջ 6 ամիս է անցել, ինչ ստորագրվեց խայտառակ կապիտուլացիոն փաստաթուղթը։ Առ այսօր ինչով են զբաղված իշխանությունները? Կրկին, անցավոր, անտարբերություն, անգործություն և անկարողություն, սին ու դատարկ հայտարարություններ ու խոստումներ, հոխորտանք, կեղծ հոգացության շղարշի տակ կրկին սոցիալական անարդարություն, սեփական գրպանը լցնել։ Եվ ոչ մի իրատեսական խոսք ու գործողություն Արցախի անվտանգության ու կարգավիճակի վերաբերյալ։ Այդ ամենի զուգահեռ Թշնամին կոնկրետ գործողություններով հաստատում է իր հաղթանակը։ Ակտիվ շինարարություն, մեր մշակութային արժեքների վերացման փորձում է կասկածի տակ դնել մեր էթնիկ ժողովուրդ լինելու փաստը, խորամանկ դիվանագիտություն, իսկ մյուս կողմից հստակ գործողություններով կարողանում է արդեն հոգեպես ընկճված Արցախցուն խուճապի մատնել։ Փաստ, Թշնամու դիախավորված կրակոցները խաղաղ բնակիչների ուղղությամբ, անարգել տեղաշարժ, իսկ հայկական կողմից կրկին անցավոր լռություն, մեղադրանքների տարապ մեկ-մեկու հասցեին։ Սակայն հիմա ամենացավալին, որ երբեք չենք կարող վերադարձնել մեր հազարավոր քաջորդիներին, բայց հանուն հայկական պետականության փրկության, հայ ազգի համար այս շրջանում պատմությունն առաջ է քաշել մի շարք չափազանց կարևոր հիմնախնդիրներ, որոնց լուծման գործում ազգային քաղաքական միտքը սխալվելու ոչ իրավունք, ոչ հնարավորություն չունի, քանզի սխալվելը հավասարազոր է կործանման։ Հայրենիքը պիտի լինի ազատ և անկախ։ Անկախ հայրենին այն հզոր գործոնն է, որն ապահովում է ժողովրդի գոյա պահպանման ու զարգացման հնարավորությունը։ Առանց հայրենիք ազգ չկա։ Ազգը ղեկավարվում է հայրենիքի հրամայականով, և միայն այդ ժամանակ հայրենիքը ազգի համար դառնում է սրբություն։ Մենք գոյապահպանման և բնականոն զարգացման համար պետք է ունենանք անկախ ազգային պետականություն։ Պետությունը կյանքի է կոչվում ազգային գաղափարախոսության հիմնադրույթներ իրականացնելու համար։ Անհնար է առանց անկախ ազգային պետության ժողովրդի գոյապահպանվելը։ Իսկ ժողովուրդը պետությունը ստեղծել է իր ազգային գաղափարախոսությունը իրականացնելու համար, և եթե իշխանավորները չեն կատարում այդ խնդիրը, նրանք հեռացվում են իշխանությունից։ Պետականության ձևերը տարբեր են, և մենք պիտի կյանքի կոչենք պետականության և հասարակարգի այն ձևերը, որն ավելի լավ կարտահայտի և կիրականացնի մեր ազգային գաղափարախոսությունը։ Հայ ժողովուրդն ունի մեկ հայրենիք, հայկական լեռնաշխարհ, Արմենիա, որի տարբեր մասերը բռնազավթել են այլ պետություններ։ Հետևաբար, ազգային, հայոց ազգային գաղափարախոսության հիմնական նպատակը հայրենիքի կորցրած տարածքների ազատագրումն է։ Եթե հայ ազգը կամենում է գոյատևել, ապա պարտավոր է ազգի, հայրենիքի, մշակույթի և անկախ պետականության գաղափարները դարձնել ազգային դաստիարակության առանցք։ Հրաժարումն այդ գաղափարների քարոզչությունից հավասարազոր է ինքնասպանության։ Ժողովուրդը պետք է նույնանա իր հայրենիքի հետ։ Անկախ հայրենիքը և պետականությունը պետք է լինեն յուրաքանչյուր հայի բարձրագույն գաղափարը։ Հայը հայրենիքից կտրվելը պիտի համարի ողբերգություն։
ապրում եւ գոյատևում են այն ազգերը, որոնք անznազոհաբար պայքարում են իրենց հայրենիքի անկախության համար։ Կռվելով ժողովուրդը հայրենիք է պահում, փախչելով կյանքն է պահպանում, բայց կորցնում է հայրենիքը, որը դնում է իր եւ իր ժառանգների որպես կործանման սկիզբ։ Մենք պիտի ապրենք եւ պայքարենք ազգային գաղափարախոսության չլուծված հիմնախնդիրների իրականացման համար։ Մենք երբեք չենք եւ չպիտի հրաժարվենք մեր պատմական իրավունքներից։ Պատմության բեռից հրաժարվում են ապազգային ուժերը եւ պարտվողականները։ Եվ ինչպես Մեծը Նժդեհն է ասում. ամեն ժողովուրդ իր ուսերի վրա է կրում պատմական բախտի բեռը։ Շնորհակալություն։ Մեր վերաբերյալ ձեր մտքերը եկել են քսե, որ դեզի մտքեր փոխանակեն։